Բարև բոլորին, այսօր ձեզ ցույց կտամ թե ինչպես հանել USDT-ն P2P տարգովլիայի միջոցով մեր դոլարով քարտի վրա առանց կոմիսիայի։ Ես Տինկով քարտին եմ փոխանցելու, բայց դու կարող եք հանել հայկական բանկերի եւ այլ օնլայն կաշիլոկների։ Իմ քարտ մուլտիվալյուտնի քարտա, որտեղ կարող եմ պահել եւ դոլար եւ ռուբլի, մինչեւ P2P տարգովլիայի գործեր կատարելը։ Տինկոֆում կպցնում եմ իմ դոլարով հաշվամարը, այստեղ այս պահին քարտին կա 34 դոլար, անպայման այս քարտը պետք է կպցրած լինի Binance-ում, մեզ պետք է ստուգել, որ USDT-ն գտնում է Papalnina կաշիլկում, սովորաբար նրանք լինում են Spotify կաշիլոկում, մտնում ենք այստեղ, մանենք գալիս USDT, հեսա մեր USDT-ն գտնում է Spotify-ում, պետք է ուղարկենք Papalnina կաշիլոկ, դրա համար սեղխում ենք պերևոտ, որտեղ նշվում է ավտոմատ սպոտվից պետք է փոխանցել Papalnina-ն, ստեղ ընտրում ենք USDT, իսկ ստեղ գրում ենք գումարի չափը, գրում ենք որոնելու տեղը կամ ընտրում ենք մաքսիմումը և սեղխում ենք պատվերդից, հենց հաստատեն գումարը միանգամից կհայտնվի Papalnina կաշիլոկ, որտեղից արդեն կարող ենք հանել P2P-ի միջոցով, մտնում ենք P2P տարգովլիա, ստեղ ուշադիր եղեք, անպայման պետք է դրված լինի դոլար, այսինքն USD, եթե ստեղ ուրիշ է նշված, օրինակ ռուբլի կամ այլ արժույթ, սեղխում եք վրան և ընտրում եք USD, հետո ստեղ ընտրում եք USDT, քանի որ տալու ենք USDT, ստանանք USD դոլար, այսինքն ստեղ ընտրում ենք պրադայց, ինչպես նաև ստեղ պետք է ընտրել ֆիլտրերը, գումարի եւ վճարման միջոցի, ստեղ ես 160 USDT կփոխանցեմ, վճարման ձևերից կընտրեմ Tinkoff բանկը, ինչպես նաև կարող եք հայկական բանկեր եւ այլ օնլայն կաշիլոկներ ընտրել, ստեղ բերում է բոլոր առաջարկները, խորհուրդ եմ տալիս ընտրել այն մարդու առաջարկը, որտեղ գործակների քանակը շատ է եւ տոկոսային ռեյտինգը բարձր է, սեղմում ենք պրադայց, բացվում է այսպիսի պատուհան, ստեղ իմ բալանսում կա 160 USDT, իմ Papalnina կաշիլկի մեջի գումարն է, ստեղ գրում ենք այն USDT-ի չափը, որը ուզում ենք հանել, ստեղ գրված է թե ինչքան գումար ենք տալիս և թե ինչքան ստա USD ենք ստանալու, սա մեր քարտն է, ձեր դեպքում ձերը կլինի, եթե ձեր մոտ դատարկ է այս դաշտը, ուղարկի լրացրեք, բայց դոլարային քարտով, քանի որ ընտրել ենք դոլարով, սեղում ենք պրադայց նուլիվոյ կամիսիայի, ստեղ գրում է ժամանակը, կարող ենք մտնել չատ և տեսնել ինչ է գրել վաճառողը կամ ստեղ տեսնում եք ինչքան է մեզ գալու, ստեղ կուրսն ենք տեսնում տեսնելովը կնկարնելիս, իսկ ստեղ թե ինչքան գումար կվերցնեն մեզնից և թե ինչքան գումար կստանանք, պլատյոր սպառուչն սեղում ենք միայն այն դեպքում, երբ ստուգեք գումարը եկած լինի, առանց ստուգելու չսեղմեք, հեսա բերեց, որ կարող ենք սեղմել, քանի որ այդ մարդը ասում է ուղարկել է գումարը, ստուգում ենք եկել է գումարը թե չէ, այո տեսնում ենք, որ եկել է գումարը, նոր կարող ենք հաստատել փոխանցումը, սեղմում ենք պլատյո շպալուչին, վերջում գործարքը կատարվեց, շնորհակալ եմ, որ նայեցիք մինչև այս պահը, չմոռանաք բաժանորդագրվել, հաջողություն։